Նորություն ՊԳՎ ծրագրի իրականացման գործընթացում փոխվել է վկայագիր ստացող անօթևանների թիվը, մանրամասներին ընդրադարձել է Արմենու Հիմինասյանը։ Շրջանառության հարկի մասին նոր օրենքի դեմ առևտրականները պայքարեցին դերևս անցնող տարում։ Շրջանառության նոր օրենքը հարուցեց նաև Գյումրեցի առևտրականների զայրույթը։ Թեմային հետևել է Ալլա Բաղդասարյանը։ Հետադարձ հայաց Գյումրու ողբերգությանը, անպատասխան հարցեր ու անորոշ հարցականներ ողբերգությունից 3 շաբաթ անց ներկայացնում է Նազելի Ելվակյանը։